Audiogirkը պատրաստվել է Ագատ հատուկ կարիքներով կանանց կենտրոն հասարակական կազմակերպության պատվերով հրաշք բոլորի համար ծրագրի շրջանակներում Friends of Armenia բարեգործական կազմակերպության ֆինանսական աջակցությամբ Ղազարոս Աղայան Մանկական աշխարհայատ կամ լույս ու մութ աշխարհներ Երեխեք Նայեցեք Այս վայրը կա չինարի ծառին։ Տեսեք, ինչպես մեկնվել է ու արդեն սկսել է փտիլ։ Մի ժամանակ սա դալար է եղել և ձեզ նման փոքր։ Բայց երբ որ սկսել է բարձրանալ, շատ է գոռոզացել։ Պտուղ չի ունեցել, որ ճղները կրացներ, գլուխը խոնարեցներ։ Աստված սրան բարձրանալու շնորհք է եղել տված, բայց սա իր գլխի պատիվը չի իմացել, աստծու ողորմությունը չի հասկացել։ Այս հիմա ուզեցել է, այնքան բարձրանալ, որ գլուխը երկինք հասցնե, ուր ճղներովը երկնքի սիրտը ծակծկե։ Աստված բարկացել է սրա գոռոզ մտածության վրա ու ահագին բարձրությունից տապալել է։ Այս խոսքն ասողը Գյուլնաս Տատն էր, որի անունը դուք իմ փոքրիկ ընթերցողներ պետք է որ լսած լինիք։ Լուսաօքին ամեն բան գիտեցող մի պառավ էր։ Շատ երեխայասեր, օր ցերեկով բոլոր երեխեքս հավաքվում էինք մոտը, հոգնած լինելով շատ խաղալուց, որ տատիկը մի բան պատմի մեզ, որ մենք համ լսենք, համ հանգստանանք։ Դուրս է կանաչ խոտի վրա մի տանձենու շվաքում նստոտում էինք, եղանակն էլ գարնանային էր։ Մենակ ծառները չեն, որ հիմարաբար գոռոզանալ գիտեն, բա մի ժամանակ մարդիկ էլ են այդպես եղել։ Նրանք էլ մի աշտարակ են շինել այն մտքով, որ նրա ծայրը երկինք հասցնեն և այնտեղից աստծո հետ կռիվ սկսեն։ Աստված համբերել է մի առժամանակ, մինչև նրանք աշտարակի ծայրը մոտեցրել են երկնքին, և սկսել են ավելի գոռոզանալ։ Դրա վրա աստծո համբերությունը հատել է, նրանց աղմուկից ու աղաղակների ձանձրացած, սաստիկ քամի է բարձրացրել ու աշտարակի ամեն մի քարը, ամեն մի քարպիչը ուրիշ-ուրիշ աշխարհք է գցել։ Ինչքան բարձր է եղել այդ աշտարակը, որ ծայրը մինչև երկինք է հասել։ Բացականչեց երեխաներից մեկը։ Աշտարակը չի եղել բարձր, ծաղրեց նրան մի ուրիշը։ Այլ երկինքն է եղել ցածր, այնպես չէ տատիկ, որ երկինքը առաջ մեզանից շատ մոտ է եղել։ Այո, երկինքը մեզանից մոտ է եղել, բայց այդ եղել է աշտարակը շինելուց առաջ։ Աշտարակը շինելիս երկինքը բարձր է եղել, և աշտարակն էլ այնքան բարձրացած է եղել, որ նրա գլուխը գետնից երևալիս չի եղել, այնքան բարձր է եղել, որ ձմեռը նրա վրա բարձրացողը մինչև ամառ հազիվ է եղել ցած գալիս։ Բացի դրանից առաջ ճշմարիտ է, երկինքը շատ մոտ է եղել մեզանից, այնքան մոտիկ, որ երեխեքը գնդակ խաղալի շատ անգամ երկնքին են եղել դիպչում գնդակը և այնտեղ էլ մնում։ Ինչու է այնտեղ մնում գնդակը, տատիկ, թող դիպչեր ու էլի ետ գար, հարցնում էինք մենք և միևնույն ժամանակ ավելի մոտենում տատին, որ լավ լսենք նրա պատմությունը երկնքի մոտիկության մասին։ Նրա համար էր այնտեղ մնում, որ երեխեքը մյուս անգամ երկնքին չխփեն և աստծուն անհանգիստ չանեն։ Հապա չեք լսել, որ մեկ անգամ արևամանուկը պատահմամբ իր նետը դիպեց սրել է արեգակին։ Նա էլ անիծել արևամանուկին և դրա համար ասել, այսուհետև ցերեկները չապրիս դու, որ իմ երեսը չտեսնես։ Այնուհետև խեղճ արևամանուկները ցերեկները մեռնում է եղել, գիշերը կենթանանում։ Նրան այդ պատճից ազատում է արևհատը, օցամանուկի նշանածը, բայց արևհատի վերջը ձեզ չեմ պատմել, կարծեմ։
Հիմա պատմիր, հիմա պատմիր, տատ։ Բացականչեցին երեխաներից մի քանիսը, իսկ մյուսները զանազան հարցմունքներ արին երկնքի մոտիկության մասին։ Գյուլնաստատը մի բանը պատմելիս պարապ չեր նստում։ Նա կամ գուլպա էր անում, կամ իլիկ մանում և կամ ակնոցը քթին դրած երեխաների պատառոտած ճորերն էր կարկատում։ Երբեմն էլ ձեռի գործը մի կողմ էր դնում և երեխաներից մեկի կամ մյուսի գլուխը քաշում դնում ծնկան վրա, որ տեսնի հարսները լավ են լվացել երեխի գլուխը և մաքրել, թե ոչ։ Նա միևնույն ժամանակ առանց ուշադրության չէր թողնում տան հոգսը։ Շատ անգամ միջահատում էր իր պատմությունը և զանազան հրամաններ էր տալիս այս և այն հարցին։ Երեխեքս գիտեինք այդ և ամենայն զգուշությամբ փղակշում էինք նրան, փայփայում, որ նա ուրիշ ոչ մի բանի վրա ուշադրություն չդարձնե, այլ միայն մեզնով զբաղվի, մեր հետաքրքրությունը լցնե։ Այո, մի ժամանակ երկինքը շատ մոտ էր մեզնից, շարունակեց տատիկը։ Երկնքից լսվում էր աստծուձայնը։ Նա այնտեղից խոսում էր մարդոց հետ և հայտնում էր նրանց իր կամքն ու հրամանը։ Պատվերներ էր տալիս, հասկացնում էր, թե ինչ պետք է անեն և ինչ չպետք է անեն։ Ուղիղ կես գիշերին լսվում էր հրեշտակների քաղցր մեղեդիքը։ Ակաղաղները ամենից առաջ էին լսում նրանց ձայնը։ Եվ իրանց միաձայն կանչունով զարթնացնում էին մարդկանցը, որ վերկենան և հրեշտակների հետ միասին փառաբանեն աստծո հազար ու մի անունը։ Ակաղաղները հիմա էլ են լսում հրեշտակների ձայնը, ավելացնում է տատիկը, և խորը հոգոց քաշում է այնպիսի ձևով, որ կարծես ինքը ապրած լիներ այն հին ժամանակումը, իր ականջով լսած լիներ աստծուձայնը և հրեշտակների մեղեդիքը, և այժմ զրկված այն երջանկությունից է։ Զարմանալի մի աշխարհ է մանկական աշխարհը։ Ափսոս, որ մարդ խելքահաս եղած ժամանակ էլ չի կարողանում մտնել այդ աշխարհը, որ իր առաջվան լսածները մենք անգամ էլ լսե։ Ամենայն ինչ, որ մանկության ժամանակ մոտիկ է, մեծացած ժամանակ հեռանում է, ինչ որ հեշտ է դժվարանում, ինչ որ պարզ ու հասկանալի խավարում է ու անըմբռնելի դառնում։ Ինչքան հիմա ես եմ հիշում, մանկությանը ժամանակ մեզ համար ոչ մի վերացական բան չկար, ամենայն ինչ տեսանելի ու շոշափելի էր։ Առաջ մութ աշխարհն էլ է եղել մեզանից մոտիկ, ասում է Գյուլնաստատը, պատահել է, որ աղջիկերկը իլիկ մանելիս հանկարծ կտրվել է ու իլիկը մի հորի մեջ ընկնելով ընկել է մութ աշխարհը։ Եթե իլիկ մանող աղջիկը մի բարի աղջիկ է եղել, ներքի աշխարհի բարի պառավները նրա իլիկը վեր նետելով ետ են դարձրել նրան, բայց հիմի ներքի աշխարհն էլ է հեռացել մեզանից։ Գյուլնաստատը մի երկար հեքիաթ էր պատմում, որի մեջ մութ կամ ներքի աշխարհի մասին մի այսպիսի կտոր կար։ Անտես աննմանին դևը փախցրեց։ Թագավորազն Գուրգենը, որ աննմանի փեսացուն էր, վեր առավ իր երկու եղբայրներին և դևի հետքովը գնաց և գտավ նրան մի հորի մեջ։ Դևը մրա փած էր, այդ երևում էր նրանից, որ հորի բերանից ծուխ ու բոց էր բխում, այդ դևի արտաշնչությունն էր։ Մեծ եղբորը կախեցին հորի մեջ, որ երթա ազատե աննմանին։ Նա չկարողացավ կրակին դիմանալ և աղաղակեց. «Վայ, վայ այրվեցը, այրվեցը»։ Նրան դուրս քաշեցին և միջնակին կախեցին։ Նա էլ աղաղակեց. «Վայ, վայ, վայ, վայ այրվեցը»։ Նրան էլ դուրս հանեցին։ Հետո Գուրգենն ասաց. «Հիմա ինձ կախեցեք, և ինչքան էլ աղաղակելու լինեմ, թե այրվեցը վեր չհանեք»։ Եվ ճշմարիտ։ Գուրգենը գնաց մինչև հորի հատակը առանց ձայն հանելու։ Այնտեղ նա գտավ Անտես աննմանին։ Նրա ծնկան վրա էր դրել իր գլուխը հրեշ դևը, 40 օրով մրափել։ Այնտեղ կախած էր և դևի թուրը։ Միայն այդ թրովը կարելի էր կտրել նրա գլուխը, այն էլ մեկ զարկով միայն։ Եթե երկրորդ անգամ զարկեին, նա կրկին կկենթանանար։ Աննմանը ծունկը դուրս քաշեց, թե չէ, դևը զարթեցավ ու իսկույն ոտի կանգնեց, բայց և միևնույն ժամանակ թուրը պսպղաց և դևի գլուխն ընկավ գետնին։
Մեկ էլ զարկիր, մեկ էլ, գլգլացրեց գլուխը, բայց գուրգենը չզարկեց և ասաց. Ես մեկ անգամ եմ ծնվել իմ մորից, ոչ թե երկու անգամ. Հրեշ Դևին սպանելուց հետո գուրգենն ու աննմանը պտտեցին Դևի ստորերկրյա բնակարանը և ինչ գանձ ու հարստություն ունեին, բոլորն էլ ժողվեցին ու վեր բարձրացնել Դևին։ Երբ որ մնացին միայն իրանք, սկսեցին երկար վիճել, թով իրանցից առաջ բարձրանը։ Աղջիկը տեսավ, որ գուրգենը համառությամբ չի ուզում իրանից առաջ բարձրանը։ Ասաց նրան. Ես շատ կասկածում եմ, թե միգուցե քո եղբայրներդ քեզ վերև չհանեն, դու մնաս հորի մեջ։ Եթե ինձ նախազգուշացմունք կատարվելու լինի, դու կերթաս Դևի գոմը, այնտեղ քո առջև կգան մի սև այծ և մի սպիտակ ոչխար։ Եթե կարողանաս այծի վրա նստել, նա քեզ վեր կհանե լույս աշխարհք, իսկ եթե չկարողանաս և այծն ընկնի տակդ, նա քեզ կտանե մութ աշխարհք, որտեղից դու այլևս լույս աշխարհ ընկնել չես կարող։ Այս ասելուց հետո աննմանը վերև բարձրացավ, իսկ Գուրգենին նրա անիրավ ու անգութ եղբայրները թողեցին հորի մեջ։ Գուրգենը շատ աղաչեց, պաղատեց և տեսավ, որ իր եղբայրների սիրտը քարացել է, ճարը կտրած, գնաց դեպի Դևի գոմը, որ փորձե իր բախտը նստե ոչխարի վրա։ Բայց անիրավ այծը այնպես ճարպիկ էր, որ ոչխարին պոզա հարելով մի կողմ ձգեց, և ինքը ընկավ Գուրգենի տակը և տարավ ձգեց մութ աշխարհքը։ Այդ աշխարհքը մեր աշխարհքի նման քաղաքներ և գյուղեր ուներ։ Եվ մինչև անգամ գիշեր ու ցերեկ կար, թեև ասվում էր մութ։ Նա մի քաղաքում իջևանեցավ մի պառավի տանը, և նրանից իմացավ, որ քաղաքացիք ջրի պակասության համար շատ նեղության մեջ են։ Ամբողջ քաղաքում մի աղբյուր կա միայն, բայց նրանում էլ բույն է դրել մի ահագին վիշապ։ Ամենայն նոր մեկ աղջիկ է տանում գցում նրա երախը, որ ապաթույլ է տալիս ջուր վերցնելու։ Էգուց էլ հերթը մեր թագավորի մի ամոր աղջկանն է, նրան պիտի տանեն, ահռելի գազանի բերան ձգեն, ասաց պարավը և սկսեց լալ։ Գուրգենը շատ ծարաված էր, այս որ լսեց, նրա ծարավը ավելի ևս հասկացավ։ Մյուս առավոտը դեռ լույսը չբացված, վեր կացավ նա և պարավին էլ զարթնացրեց, որ տանե աղբյուրի տեղը ցույց տա իրան։ Պարավը տարավ նրան և հեռվից ցույց տվավ աղբյուրը։ Գուրգենը Դևի թուրը ձեռքին մոտեցավ, տեսավ մի լիճ, որի մեջ մեկնվել էր վիշապը, մի ահագին լեռնակղզու պես։ Ամբողջ լիճը ժահահոտությամբ և ապականությամբ թունավորված էր։ Վիշապի գլուխը գտնվում էր աղբյուրի ակումը, որ բխում էր մի լայնաբերան քարայրից։ Նա անշարժ էր, կարծես թմբրած լիներ կամ մրափած։ Վիշապի գլխավերևը նոր արդեն մի ծառից կապել էին թագավորի աղջկանը, որին պիտի կուլ տար վիշապը մի քանի րոպեից հետո։ Աղջիկն արդեն մեռելի գույն էր ստացել։ Գուրգենը մոտեցավ նրան, կապերն արձակեց և սիրտ տվավ, որ չվախենա։ Թուրը ձեռին մոտեցավ վիշապին և այնպիսի մի հարված տվավ նրա վզին, որ վիշապը երկու ահագին կտոր դարձավ, իսկ լիճը արյան ծով։ Թագավորի աղջիկը ձեռքը թաթախեց արյան մեջ և Գուրգենի մեջքին նշան արավ և ինքը վազեց տուն, որ թագավորին հայտնե եղելությունը։ Հավաքվեցան բոլոր քաղաքացիք և 40 ջուղտ գոմեշով հազիվ կարողացան ամեհի գազանի լեշը դուրս քաշել այնտեղից և մաքրել աղբյուրը։ Թագավորը ուզեց վարձատրել Գուրգենին և մունետիկ ձգեց քաղաքի մեջ, որ փնտրեն նրան ու բերեն։ Գտան նրան թագավորի աղջկա դրած նշանով։ Թագավորն ասաց. «Դու, որ փրկեցիր ինձ ու իմ ժողովրդին չար վիշապի գերությունից, այսօր դու ես մեր տերը և թագավորը, ուզիր իմ աղջկանս և իմ տեղը թագավոր եղիր»։ Գուրգենը պատասխանեց. «Ես այս երկրից չեմ, ես լույս աշխարհից եմ ընկել այստեղ»։ Եվ սկսեց պատմել իր գլխի անցքը և հետո ավելացրեց. «Եթե կարողանաք ինձ լույս աշխարհ գցել, կրկին ես էլ ուրիշ բան չեմ ուզում ձեզանից»։ Թագավորն ասաց. «Այդ անհնար բան է, լույս աշխարհքը շատ ու շատ բարձր է մեզանից, ով կարող է քեզ վերև թռցնել և տանել այնտեղ»։ Գուրգենը ասաց. «Ինչպես լինի, ես պետք է վերև բարձրանամ, քո առաջարկությունը ես ընդունել չեմ կարող»։
Թագավորն ասաց. Դու գիտես, բայց որ չկարծես, թե ես ընդդեմ եմ քո գնալուն, ես կժողովեմ իմ աշխարհի բոլոր գիտուններին, թող նրանք մեզ ասեն, թե արդյոք մի հնար կա վերև բարձրանալու, և մինչև այդ իմ իշխանությունը և իմ բոլոր հարստությունս քեզ եմ հանձնում։ Թագավորը ժողովեց իր բոլոր աստղաբաշխներին, իմաստուններին և հայտնել տվավ նրանց Գուրգենի ցանկությունը։ Նրանք ասացին, որ հին ժամանակներում ճշմարիտ է, ներքևի և վերին աշխարհների միջև սերտ հարաբերություն է եղել, բայց հետո մեր մեղքերիցն է եղել, որ պատահմամբ թե աշխարհը ցածրացել է առաջ քիչ, թե հետո շատ, լսած ենք, որ մեր հեռացած ժամանակն էլ մի սանդուղք է եղել, և այդ սանդուղքովը արդար մարդիկը վերև են բարձրանալիս և վայր իջնելիս են եղել, բայց հիմա այդ սանդուղքն աներևութացել է և չի երևում։ Այսպես Գուրգենը մնաց մութ աշխարհում մոլորված, սկսեց պտտել զանազան տեղեր, հարց ու փորձ անել, և ոչ մի տեղից մի դուր չգտավ վերև բարձրանալու։ Մեկ օր դուրս էր եկել որսորդության, շատ մանգալուց հոգնելով նստեց մի հսկայական ծառի տակ, որ փոքրինչ հանգստանա։ Մեկ էլ ծլվլոց լսեց ծառի վրայից, նայեց և ինչ տեսնի։ Ծառի վրայով սողում է մի առելի սև վիշապ դեպի մի մեծ բույն, որ մեջը լիքն էին մեծ թռչուններով, բայց դեռ չէին թևավորված։ Երևում էր, որ դրանք ձագուկներ էին մի հսկայական թռչունի։ Այդ ձագուկները օձին տեսնելով սարսափի մեջ էին ընկել և սկսել էին ծլվլալ։ Այս որ տեսավ, Գուրգենը առավ իր նետաղեղը և ուղղակի շեշտեց վիշապի գլխին և վայր կործանեց։ Հետո հանեց դևի թուրը և վիշապին կտոր-կտոր անելով մի ահագին բլուր շինեց։ Այս բարեգործությունից և քաջությունից ծիրտը մխիթարված պառկեց ծառի ստվերումը և օրքուն մտավ։ Այս անցքից քիչ հետո թռչունների մայրը թռած եկավ, և Գուրգենին տեսնելով այնտեղ պառկած, կարծես թե նա էր թշնամին և ամենայն տարի կոտորում էր ձագուկներին։ Նա իսկույն ետ դարձավ և իր ճանկերով մի ջաղացքար, թե ահագին ժայռ վերցրած, բերավ, որ ձգե Գուրգենի վրա։ Այս որ տեսան ձագուկները, մի սարսափելի ծվծվոցով և աղաղակով զգուշացրին իրենց մորը և հասկացրին, որ Գուրգենը ոչ թե իրենց ցշնամին է, այլ իրենց ազատարարն է։ Նայիր, ասացին, մայրիկ, այս բլիրի վրա, տես ինչ գազան է դա, գալիս էր, որ մեզ ուտի, և այդ մարդը, որ սպանեց դրան, մաս-մաս արավ։ Այս որ լսեց մայր թռչունը, երախտագիտական զգացումով լցված, ժայռը տարավ առաջվա տեղը դրավ և վերադարձավ իր ձագուկների մոտ։ Գուրգենը դեռ քնած էր։ Ծառի ստվերն անցել էր մյուս կողմը և արևն ընկել էր Գուրգենի վրա։ Օրը շատ շոգ էր։ Մայր թռչունը, որ ասվում էր զումրուտ ղուժ, չուզեց Գուրգենին զարթնացնել և հսկայական թևերը փռեց ամփովանու պես և շվակ արա, որ նա հով-հով քնե։ Վերջը Գուրգենը, որ զարթնեցավ, կարծեց, որ մտնել է արդեն, բայց թռչունը իր թևերը ետ քաշեց, կրկին լուսացավ։ Գուրգենը տեսավ, որ դա հսկա զումրուտն է, որ խոսեց Գուրգենի հետ և ասաց. «Ով ազնիվ երիտասարդ, դու իմ փրկիչն ես, երկնքից իջած, դու այնպիսի մի բարերարություն ես արել ինձ համար, որ չգիտեմ ինչպես կարող եմ վարձահատույց լինել քեզ. Ահա, ուղիղ 100 տարի է, որ ես չեմ կարողանում ազատել իմ ձագուկներին այս անգութ գազանի ձեռքից. Այսօր դու փրկեցիր ինձ դրա ձեռքից, ազատեցիր իմ ամբողջ սերունդը. Օ՜հ, եթե դա գողի պես չհետապնդեր, եթե ես կարողանայի գոնը մեկ անգամ տեսնել դրան, դրա գլուխը կճախջախեի. Ով պատվական և քաջ երիտասարդ, չես կամենում, որ ես քեզ համար ձեռք բերեմ, որ թագավորությունն ես ուզում, որ քեզ տամ, որ թագավորի աղջիկն ես ուզում, որ գնամ բերեմ, որքան հարստություն ես ուզում, որ աշխարհից ամեն ծայրից հավաքեմ բերեմ քեզ համար, ասա ինձ, և ամենայն ինչ ակնթարթի մեջ կկատարեմ ես»։ «Ես ոչինչ չեմ ուզում», պատասխանեց Գուրգենը քնաթաթախ աչքերը տրորելով։ «Ես ոչինչ չեմ ուզում, այլ միայն լույս, լույս աշխարհ»։
կարող ես տանել ինձ լույս աշխարհք։ Լույս աշխարհք։ Բացականչեց Զումրութը։ Ուրեմն դու այնտեղից ես ընկել մեր աշխարհ։ Եվ ի՞նչ հրաշքով։ Գուրգենը պատմեց իր գլխի անցքը։ Շատ լավ, ասաց Զումրութը։ Ես քեզ կտանեմ լույս աշխարհք։ Թեպետ դա մի շատ դժվար ճամփորդություն է թե ինձ համար և թե քեզ համար։ 40 օր հազիվ կարող ենք հասնել։ Միշտ թռած պիտի գնամ, իջնելու տեղ չկա։ Մեզ հարկավոր է 40 օրվա պաշար վերցնել հետներս։ 40 ոչխար և 40 դիկ ջուր։ Դու կերթաս այդ տկերն ու ոչխարները կբերես թագավորից, և մենք ճանապարհ կընկնենք 10 օր հետո, երբ որ ձագուկներից թրծրած կլինեմ։ Գուրգենը ճանապարհ ընկնելու օրից 40 ոչխար մորթեց և ամեն մեկը 4 կտոր արավ և դարսեց պարկերումը, տկերն էլ ջրով լցրեց, բոլորը դարսեց Զումրութի վրա և ինքն էլ նստեց վրան։ Զումրութն ասաց. Եթե գլուխս աջ կողմդ մեկնեմ, մի կտոր միս կգցես բերանս, իսկ եթե ձախ, տկի բերանը կդնես բերանումս։ Այս ասաց Զումրութը ու թռավ և ամպերը ճեղքելով բարձրացավ դեպի լույս աշխարհք։ 40 օր լրացավ, բայց նրանք դեռ տեղ չէին հասել։ Մսի պաշարը հատել էր։ Զումրութը գլուխը մեկնեց դեպի աջ։ Գուրգենը այլևս միս չուներ, որ գցեր բերանը։ Հանեց թուրը և իր ոտքից մի կտոր միս կտրեց և գցեց Զումրութի բերանը։ Սրանից հետո մի ժամ չանցած Զումրութը իջավ լույս աշխարհքի վրա։ Գուրգենը վայր իջավ արյունը թաթախ և չկարած ոտքի վրա ուղիղ կանգնել։ Ոտքի ջրլերը կտրատել էին։ Զումրութն ասաց. Գուրգեն, ես քո միսը չկերա, հանիր, ահա բերանումս է, տիր տեղը, և իմ թևս քսիր վրան, իսկույն կառողջանա։ Գուրգենն էլ այնպես արավ և իսկույն առողջացավ։ Հետո Զումրութը Գուրգենին մի քանի խրատներ տվավ, թե որտեղ պիտի գտնի աննմանին, և ինքը նոր պաշարով բեռնավորված մնաց բարով ասաց Գուրգենին և դարձավ դեպի ներքի աշխարհքը։ Ահա թե ինչ էր պատմում Գյուլնաստատը մութ ու ներքի աշխարհի մասին։ Երկինք կնալը այդքան դժվարություն չուներ։ Արևհատը արևամանուկին ցերեկվա մահից ազատելու համար մի ջուխտ երկաթե տրեխ է հագնում և մի երկաթե գավազան է բռնում, ձեռին և ճանապարհ է ընկնում դեպի արևմուտք։ Այսպես է անում հրասարակ, որոնք, որ ուզում են Աստծո մոտ գնալ։ Այնքան գնում էին, որ տրեխները մաշվում էին, գավազանի ծայրը կոտրվում։ Այդ նշան էր, որ արդեն աշխարհի ծայրն են հասել։ Արևհատի տրեխները, որ մաշվում են, նրա առջև բացվում է մի հրեղեն պալատ։ Ներս է գնում և տեսնում է այնտեղ նստած արևամորը, այսինքն արեգակի մորը, որ մի շատ սիրուն պառավ է լինում։ Արևամայրը նրան սիրով ընդունում է, իմանում է գնալու պատճառը և թաքցնում է նրան, որ տղան արեգակը չտեսնե նրան։ Երեկոյան տղան ներս է մտնում շատ շոգած ու քրտնած։ Մայրը նրան աղաչում է, որ խնայի արևամանուկին և ազատե նրան մահից։ Տղան մոր խոսքը չի կոտրում, վեր է առնում մի կտոր բամբակ, իր քրտինքը սրբում է նրանով և ասում. «Ահա, այս է նրա դեղը, եթե իմ քրտինքը քսեն նրա երեսին, նա կառողջանա»։ Բայց ով կտանե։ Այստեղ մայրը հայտնում է արևհատի գալը, դուրս է բերում նրան թաքցրած տեղից, արեգակը նրան սիրով ընդունում է և կարճ ճանապարհ է ցույց տալիս կրկին իր տեղը գնալու։ Գյուլնաստատը, որ այս հեքիաթում արևի համար ասում էր, որ տղա է, նա մի ուրիշ անգամ ասում էր. «Արեգակն ու Լուսինը քույր ու եղբայր են»։ Մոր մասին խոսք չկար, նա ասում էր, որովհետև արեգակն աղջիկ է, գիշեր վախենում է վեր կենալ, իսկ ցերեկը ամաչում, Լուսինը նրան մի բուռ լիքը աստղ տվեց և ասաց. «Ով որ քեզ մտիկ տա, դու այդ աստղերով կծակծկես նրանց աչքերը»։ Այնուհետև հույրը սկսեց ցերեկը մանգալ, իսկ եղբայրը գիշերը։ Գյուլնազը չէր ասում, որ ցերեկի պատճառն արեգակն է, որ առանց արեգակի ցերեկ չի լինի։ Ոչ, ցերեկն ինքն իր համար մի ջոկ բան է, գիշերը ջոկ։ «Արեգակ լինի չլինի, ցերեկը պիտի լինի»։ Նա ասում էր.
Ցերեկն ու գիշերը մի ծեր մարդու ձեռքում են գտնվում։ Ծերունին նստած է մի բարձր սարի վրա և երկու կծիկ ունի ձեռքին, մինը սև, մյուսը սպիտակ։ Երբ որ գլորում է սև կծիկը, աշխարը մտնում է։ Երբ որ սպիտակն է գլորում, լուսանում է, ցերեկը դառնում։ Այդ ծերունին էլ մի ուրիշ բան չունի։ Շարունակ սպիտակը կծկում է, սևը բաց թողնում, սևը կծկում է, սպիտակն է բաց թողնում։ Գյուլնաստատը շատ անգամ խոր հոգոց քաշելով ասում էր. «Էհ, դուք հենց կարծում եք, թե մեր աշխարհքն առաջել, այնպես է եղել, ոչ. Հին ժամանակները, երբ որ Աստված մոտիկ է եղել մեզանից, նրա ողորմությունն էլ անպակաս է եղել. Ամեն ձմեր երկինքը ձյունի տեղ ալյուր է եղել թափելիս, ձյունի պես սպիտակ, նրա պես մաքուր. Մարդիկ հավաքում են եղել երկնքի ալյուրը և իրանց ամբարներում լցնում այնքան, որ բավականացներ մինչև ձմերը։ Մեկ անգամ, երբ դատն արդեն սկսել է եղել պատմել, թե հին ժամանակներում մարդիկ ինչպես են եղել ապրելիս, երեխաներից մեկը, որ գլուխը տատիկի ծնկանն էր դրած ու քնած էր, հանկարծ արթնեցավ և պատմությունը միջամտելով հարցրեց տատին. «Հետո, տատ, հետո»։ «Ինչ հետո»՝ հարցրեց տատիկը։ «Դու չասացիր, որ երկինքն առաջ մոտիկ է եղել մեզանից, հետո ինչ եղավ, որ նա այնքան բարձրացավ»։ Այնպես եղավ, որ երեխեքը, երբ որ սկսեցին շատ չարություն անել, անդադար վազվզում, թրջկոտում էին, Աստծուն չէին թողնում հանգիստ քնի, նա էլ բարձրացրեց երկինքը, հեռացավ, առանձնացավ, որ երեխեքը իր քունը չխանգարեն»։ «Այդպես չի եղել, տատիկ, այդպես չէ»։ Մեջ ընկավ մի սրամիտ երեխա, որ մի ուրիշ կերպ է լսել այդ անցքը։ «Հապա ինչպես է եղել»՝ հարցրեցին ամենքը միաբերան։ «Թող տատն ասի»՝ Աստծուն խռովեցնողը։ «Ոչ թե երեխեքն են եղել, այն մի անգետ պառավ է եղել, որ երեխեքի»։ «Այդ սուտ է, սուտ»՝ խնդալով ընդհատեց Գյուլնաստատը, չուզենալով, որ պատճառը պառավները լինին եղած։ Այստեղ երեխեքս պաշտպան հանդիսացան տատին և բարկացանք նոր զարդած երեխի վրա, որ միջամտեց տատի պատմությանը։ «Գիտենք առաջուց, որ եթե տատիկի պատմության թելը կտրվեր, էլ մյուս անգամ նա իր ասելիքի ծայրը չէր գտնիլ»։ «Այսպես էլ կխափանվեր գործը»։ Եվ ճշմարիտ այնպես էլ եղավ։ Տեսնելով, որ տատիկ էլ նոր բան պատմելու տրամադրություն չունի, սկսեցին խառնիխուռն հարցեր առաջարկել։ Աղջիկերը հարցնում էին. «Այնպես չէ, տատիկ, որ եթե աղջիկը կանաչ կարմիրի տակով անցկենատղա կդառնա»։ Տղերքը հարցնում էին, թե «Այնպես չէ, տատիկ, որ եթե մեկը կարենա իր արմունկիցը պաչել, ծիտ կդառնա»՝ և ուրիշ այդ տեսակ հարցմունքներ։ Եվ ամենքի սիրով պատասխանում էր Գյուլնաստատը. «Ողորմի նրան»։ Բարեսիրտ պառավ էր, նա իսկապես մի պառավ երեխա էր, որովհետև հավատում էր այն բաներին, ինչին, որ միայն երեխաներն էին հավատում։ Պատրաստված է